Արդյոք սարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք բոլորի շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած ձեր աշխատանքի համար, որտեվ երևի թե չի նկատվել կամ գուցե նկատվել է, բայց մարզպետների աշխատանքը ամենածանրերից է եղել այս ընթացքում, հատկապես այն մարզերում, որոնք անմիջապես ռազմական գործողությունների սահմանակից են եղել, մասնավորապես Գևարքունիքի մարզը, Սյունիքի մարզը եւ նաեւ մյուս մարզպետները, որոնք նաեւ մարտական գործողությունների ժամանակ մեր զինված ուժերին աջակցելու առաքելություն են իրականացրել։ Մարզպետներից շատերը, եթե ոչ բոլոր մարզպետները, առաջնագծում անցկացրել են բավականին երկար ժամանակ, ընդ որում նրանցից մի մասը ամենասուր ռազմական գործողությունների հատվածում։ Ես ուզում եմ ասել, որ բարձր եմ գնահատում դա եւ հույս ունեմ, որ նաեւ համոզված եմ, որ նաեւ մարզի բնակիչները, այդ մարզերի բնակիչները նույնպես նկատել են եւ գնահատել են դա, նաեւ մեր զինված ուժերը բանակը նկատել եւ գնահատել է դա, եւ սա շատ կարեւոր է արձանագրել։ Բայց կարծում եմ, որ մենք հիմա պետք է սկսենք խոսակցություն ապագայի մասին, թե ինչպես ենք պատրաստվում շարունակել ապրել եւ ինչ նպատակներ եւ ապագայ ենք պատրաստում գծագրել եւ ուղենեշել բոլորիս համար։ Սա ամենակարևոր խոսակցությունն է, որ այսօր պետք է տեղի ունենա, որովհետեւ ինչպես կառավարության այսօրվա նիստում ասացի, իսկապես ժամանակները շատ ծանր են, առաջիկայում մեզ սպասում են բավականին բարդ գործընթացներ եւ պրոցեսներ, եւ այսօր մենք ունենք խնդիր անհետ կորածների հայտնաբերման, մարմինների փոխանակման, գերեվարված մեր հայրենակիցների վերադարձման, բնակարաններից, տներից զրկված, օթևանից զրկված մեր հայրենակիցների կարիքները հոգալու առումով, եւ դեռ ձեռք բերված համաձայնությունները եւ պայմանավորվածությունների կատարումը, որոնք արձանագրված են նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, դրանք շատ ցավոտ են, բայց ելի ուզում եմ արձանագրել, որ այդ որոշումը կայացվել է մի իրավիճակում, երբ ըստ էության այլ ընտրանքը կարող էր լինել ավելի ծանր, ինչքան էլ տեղի ունեցածը խնդրահայրույց է բոլորիս համար, բայց ելի եմ ասում, մենք պետք է կայացնենք որոշում հանրայնորեն, որպես հանրություն, որպես պետություն, թե մենք ինչ ենք ուզում, մենք այս ծանր ժամանակները ապրում ենք, վերապրում ենք, թե չենք վերապրում։ Ես կարծում եմ, այս հարցի պատասխանը միանշանակ է, որ մենք պետք է ապրենք, վերապրենք այս ծանր ժամանակները, եւ պետք է կարողանանք հնարավորություն ստեղծել, որ մեր ժողովրդի ստեղծարար ներուժը աշխատելու, ինքն իրեն դրսևորելու, բարիք ստեղծելու, եւ այդ բարիքը մեր պետության եւ ժողովրդի հետագա զարգացման հիմքում դնելու հնարավորություն ունենա։ Այսօր ամենամեծ խնդիրը, որ մենք պիտի լուծենք, հետեւյալն է, մենք պետք է արտաքին եւ ներքին անվտանգությունը եւ կայունությունը կարողանանք ապահովել, որովհետև սա իսկապես կենսական կարիք է այսօր մեր երկրի, մեր պետության, մեր ժողովրդի համար։ Եվ այս համատեքստում պետք է լինենք ամուր, պետք է լինենք վճռական նաև այդ պատասխանատվությունը կրելու և վերցնելու առումով, ընդ որում ես ասում եմ, անձամբ ինձ եմ համարում ստեղծված իրավիճակի պատասխանատուն, և այդ պատասխանատվություն չեմ պատրաստվում որևէ այլ մեկի ուսերին դնել, բայց մյուս կողմից այս իրավիճակում պետական կառավարման համակարգի գործունեությունը
կառավարելիության լիարժեք ապահովումը, կայունության լիարժեք ապահովումը չափազանց կարևոր եւ ռազմավարական խնդիր է։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մարզպետներին, որ այս ընթացքում այդ ծանր գործառույթը ստանձնել են, իրականացնում են եւ շարունակելու են իրականացնել։ Վատ նորությունները արդեն հայտարարված են, բայց միևնույն է, երբ որ դրանք իրագործվում են, դրանք երկրորդ էֆեկտն են ունենում։ Եվ մենք պետքա կարողանանք մեր ուսերին կրել այդ բեռը։ Ոչ թե նրա համար, որ դա հաճելի է մեզ, այլ որովհետև դրա այլ ընտրանքը կարող է լինել կործանարար, դրա այլ ընտրանքը կարող է լինել շատ ավելի ծանր, շատ ավելի բարդ և շատ ավելի ցավոտ։ Մենք սա չենք կարող թույլ տալ։ Այնպես որ ես հույս ունեմ, որ մենք բոլորս տրամադրվում ենք այսպես, որովհետև հակառակը կլինի փախուստ, հակառակը կլինի ուղղակի փախուստ։ Մենք չենք պատրաստվում փախչել որևէ տեղ, և պատրաստվում ենք լիարժեք կրել այս բեռը, բայց նաև հույս ունենալով, որ այս ծանրության տակից մենք կարողանալու ենք դուրս գալ լավատեսության և ապագայի որոշակի հիմքով, տեսլականով ապագայի վերաբերյալ որոշակի պատկերացումներով։